նոր կառավարման պլանը, մշակման փուլումը, մենք այստեղ բացի այդ նոր մեխանիզմներից նաև չափազանց կարևորում ենք Խոսրովի տարածքի ընդլայնման և մի շարք տարածքային խնդիրների լուծման հարցերը, ինչպիսին օրինակ նույն Գիլանի արգելոցի հատվածն է, որտեղ գիտեք տասնյակ տարիներ բնակվել են մարդիկ և շարունակվում են բնակվել, մենք այստեղ երկու հնարավոր լուծում ենք առաջարկում, կամ համապատասխան փոխհատուցմամբ մարդկանց տեղափոխում արդեն դուրս բերում այդ տարածքից, կամ քանի որ որոշ առարկություն են կապված իրենց նախնիների, գերեզմանոցների առկայությամբ, կամ փոխել կարգավիճակը այդ հատվածի դարձնել արգելավայր, որպեսզի իրենք կարողանան այդ ծառայություններից օգտվել, բայց սրանք ընդամենը հարցերի մի մասն են։ Այսօրվա Խոսրովի անտառ արգելոցի սահմանային անջատումները թույլ չեն տալիս ավելի ուժեղացված հսկողություն իրականացնել։ Դրա համար մենք մտադիր ենք կառավարման նոր պլանով առաջարկել թե բուֆերային գոտու ընդլայնում, սահմանում, ավելի ճիշտ, որտեղ միջայժմ չկար էլ, երկրորդ մի շարք տարածքների ներառում Խոսրովի անտառ պետական արգելոցի մեջ, որպեսզի ավելի համապարփակ և ամբողջական կառավարում իրականացնել, և երրորդ կարևոր հատկությունը կամ խնդիրը համայնքների շահագրգռվածության բարձրացումը պահպանության աշխատանքներում։ Իմ համար հստակ և պարզ է, եթե համայնքը չտեսավ իր շահը արգելոցից, նա չի էլ նպաստի պահպանությանը։ Դրա համար չափազանց կարևոր է, որ մենք էկոհամակարգային ծառայությունների մատուցման շրջանակում անպայման համայնքին ներգրավենք այս գործի մեջ։ Իրենք պետք է տեսնեն, որ թե նյութական և թե բնապահպանական ու այլ արժեքներ իրենք ստանում են դրանից։ Այս ծրագրերն են, որոնք որ կառավարման նոր պլանում պետք է արտացոլվեն և իրենց լուծումները ստանան։ Մենք բնականաբար կառավարման պլանի նախագիծը հրապարակելու ենք հանրության լայն զանգվածներին և հատկապես մասնագիտական շրջանակներին քննարկմանը հրավիրելու ենք, ներգրավելու ենք, որպեսզի ունենանք ավելի որակյալ կառավարման համակարգ, քան թե այդ։